Անցյալ տարի Կանադահայոց թեմի նախաձեռնությամբ մեկնարկել է տարեցների արվեստի ստուդիո ծրագիրը։ Կանադայի կառավարության աջակցությունն ստացած ծրագիրը ընդարձակ օրակարգ է ստեղծել մի քանի տասնյակ հայ տարեցների համար։ Թեմի ձեռնարկի առաջին փուլում այն հնարավորություն է տվել նախ ծանոթանալ Մոնրեալի և Օթավայի մշակութային ժառանգությանը։ Տարեցների համար կազմակերպվել են մշակութային շրջայցեր։ Կերպարվեստի թանգարան այցելությունից հետո ծրագրի երկրորդ փուլում տարվա ընթացքում եղել են 5 գեղարվեստական սեմինարներ։ Ծրագրի երկրորդ նպատակն էր ավակ սերնդի ներկայացուցիչներին հնարավորություն տալ ինքնուրույն վրձնելու կերպարվեստի գործեր։ Մասնակիցները մի քանի ամիս նկարչուհի Մարինե Զուլոյանի ղեկավարությամբ սովորել են նկարել, ծանոթացել են պատկերման սկզբունքներին, կանոններին, ժանրերին, ստեղծել են բնանկարներ և նատյուրմորտներ, վարգույներով նկարագրել կյանքն ու աշխարը։ Շատ խորին շնորհակալ եմ եկեղեցին, որ մեզի այս առիթը տվավ, որ մեզի քրցենք, մենք մեզի երդասարդ ենք։ Նրանցից շատերն առաջին անգամ են վրձինը ձեռքն առել, մեծ մասը որոշել է շարունակել նկարել նաև տանը, որպես յուրօրինակ արտ-թերապիա և պարզապես զբաղմունք։ Սեմինարների ավարտից հետո ծրագրի մասնակիցների համար կազմակերպվել են նոր այցեր, այս անգամ Օթավայում գտնվող Կանադայի ավակաժողովի շենք, Կանադայի ազգային պատկերասրահ, թեմի մշտական հոգացության ներքո գտնվող տարեցների ստեղծագործությունները նաև ցուցադրվել են։ Առանձին ցուցադրությունից բացի այդ ինքնատիպ աշխատանքները հրատարակվել են, ստեղծվել է տարեցների արվեստի ստուդիոյի առաջին պատկերագիրքը։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։